Թբիլիսիում վիրահայոց թեմի աջակցությամբ միջազգային գիտաժողով է անցկացվել նվիրված հայ մեծ բանաստեղծ Հովհաննես Թումանյանի 150-ամյակին։ Անհունի ճամփով խորագրի ներքո գիտաժողովը մեկնարկել է Երևանում, շարունակվել ամենայն հայոց բանաստեղծի ծննդավայր Դսեղում և ավարտվել Թբիլիսիի Հովհաննես Թումանյանի տուն գիտամշակութային կենտրոնում։ Ամբողջացնում ենք, լիանում ենք Թումանյանի նկարագիրը մեզ համար բացահայտելով Թիֆլիսյան ներկապնակով, Թիֆլիսյան շնչով և հարստանում ենք նորից ու նորից Հովհաննես Թումանյանով։ Հայ-վրացական գիտաժողովի նախաձեռնությունը Հայաստանի Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական համասարանինն էր, որտեղ էլ կայացել է առաջին լիագումար նիստը։ Թումանյանը առեղծված է, նրա ամբողջ կենսագրությունը, ստեղծագործությունը դեռ նորանոր հետազոտողների կարիք է զգում, և այդ առումով մենք փորձեցինք այսօր ներկայացնել թումանյանական տարիները հենց Թիֆլիսյան այս շրջապատում, որպիսի մեր ուսանողությունը ավելի մոտիկից ծանոթանա այդ խնդիրներին, մի հարցադրում, որը ծրագրային հիմքերում տեղ չեն գտել ուսանողական ծրագրերում։ Գիտաժողովի աջակիցը Թբիլիսիում վիրահայոց թեմն է։ Սա Հովհաննես Թումանյանի 150-ամյակի շրջանակներում Թբիլիսիում իրականացվող առաջին գիտական ձեռնարկն է։ Վիրահայոց թեմի առաջնորդը ողջունել է թումանյանագիտական մտքի հավաքը, բանաստեղծի Թբիլիսյան տանը, կարևորել կրթական մտքի նոր մոտեցումները, հայրենիք սփյուռք կապը։ Մեզ համար վերին աստիճանի էական նշանակություն ունի սա։ Առանց հայրենիքի, առանց հայրենիքում ձևավորվող մշակույթի, գիտության, արվեստի սփյուռքը չի կարող գոյատևել։ Եվ այն թարմությունը, որը գալիս է հայրենիքից, գալիս է նորացնելու մտածողությունը հայապահպանության ուղղությամբ, տեղում արվեստը մշակույթը զարգացնելու ուղղությամբ։ Եվ ահա այս գիտաժողովը հենց միտված է դրան։ Հերմինե Հակոբյան, Սուսաննա Խաչատրյան, Եկեղեցական կյանք։